Խաչվերացից երկու շաբաթ անց, հոկտեմբերի 1-ին, հայ առաքելական եկեղեցին կնշի Վարագա Սուրբ Խաչի տոնը։ Տերունական նշանին նվիրված այս տոնին հավատացյալները պատրաստվում են մեկշաբաթյա պահեցողությամբ, որը կսկսվի սեպտեմբերի 25-ից։ Պահքի նպատակը ինքնազսպումով և ապաշխարությամբ հոգին բժշկելը և զորացնելն է։ Պահքի շրջանում հավատացյալը հրաժարվում է մոլի սովորություններից, նաև կենդանական ծագման սննդից, մասնակցում է եկեղեցական արարողությունների։ Ըստ ավանդության, Գայանյանց գույսերը Դիոկլետիանոս կայսեր հալածանքներից խուսափելով ապաստանել են Վարագա լեռան վրա և տիրոջ խաչապայտի մի մասունք ամփոփել են այնտեղ։ Հետագայում 653 թվականին Վարագա լեռան վրա Թոդիկ ճգնավորն իր հովել աշակերտի հետ աղոթքով և ծոմապահությամբ խնդրել են տիրոջը ցույց տալ մասունքի տեղը։ 12 լուսեղեն սյուներ են երևացել լեռան շուրջը, իսկ նրանց միջև լուսավոր խաչի նշանը։ Լուսեղեն սյուները 12 օր երևացել են Վարագա լեռան գագաթին։ Դրանք հեռավոր վայրերից ևս տեսանելի են եղել։ Ներսես 3-րդ տայեցի կաթողիկոսն ի հիշատակ Վարագա Սուրբ Խաչի երևման հրաշքի տոն է սահմանել և 12 լուսեսյուների երևման վայրում Սուրբ նշան եկեղեցին է կառուցել։ Տերունի նշանը պահվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնում և գործածվում է Սրբալույս Միրոնի օրհնության ժամանակ։ Ամեն տարի Վարագա Սուրբ Խաչի տոնին Մայրաթոր Սուրբ Էջմիածնից այստեղ է բերվում տիրոջ խաչապայտի մասունքը և նոր վարակավանքում հարյուրավոր ուխտավորների աղոթք է հնչում։